Aj sorg kët në vim, Gjibrosi, Limassol ka aki. Hin pajgjini meq, Batmagan. Kides ne gjedeve Batmagan në glik të arevnen, vor hima sërgjanerov, jev gjashanerov lecunen. Jev gjisht ajt të agamasi meq, kët në vim, Batmagan përte, vor gëgot shvi Limassoli përte. Urëmën ajs përte na ev gabuni, anu ka gjëren, hajrunet, animasta vor, nëjn ajs përti meq, որ հիմա տարբասեն ներս գմտնենք, այս պերթի մեջ, հիմակվա գարույցի մեջ չէ, նախկին գարույցի մեջ, դեղուն ենցած է բսակմը, բսակացությումը, անգլիո տակավոր Ռիչարդ Ալյուզասիրդին և իր նշանազին անշուշ այդ ժամանակվա Բերենգարիա անունով իշխանուին հետ, բսակը հոս եղեր է, և այդ բսակին գնկահայր եղեր է, կնկահայրները մեկ ես ենք, որպես է ավելի ճիշտ լանք, մեր Ռուպինյան տակի Լևոն II տակավորը։ Այս բսակը, ուրեմն ցույց տամ ձեզի պերտը, պերտին գարույցը, մուտքը և ընդհանուր գարույցը հասցևով և շրջաբադը։ Պերտին դեղը նախապես գտնված է մադուրմը, որ գոչված է Սուրբ Գևորգ, հոն եղած է այդ բսակը, այժմ չգա Սուրբ Գևորգը այստեղի և նույնիսկ այս գարույցը որ գա, բսակեն մեկ երկու տարի վերջ կարուսված է նախկին գարույցը, իսկ այս վերջնական գարույցը Օսմանցներով ադեն, երբ կրավեցին Լիմասոլը, այդ ժամանակ այս վերջին գարույցը մեջտեղ եղած է, ուրեմն բսակը եղած է 91 թվականի, մայիսի 12-ին, հիմա դարձյալ մայիս ենք, 2018, ուրեմն հարյուրավոր տարիներ առաջ եղած է այս բսակը այստեղ, և ինչու այստեղ եղած է, պարզապես այն պատճառով, որ երբ Ռիչարդ Ալյուզասիրդը Երուսաղեմ ուղված է երրորդ խաչակրությամբ, որպես է ազատագրել Երուսաղեմը, որովհետև ադգե քանի տարի առաջ 1187-ին Երուսաղեմը ինգած էր Սալահուդինի ծերկը և գրավված էր այսինքն, երրորդ խաչակրությունը երբ մեջտեղ եկավ, Ռիչարդ Ալյուզասիրդը հիմնական թեմքն էր այդ խաչակրության, նավերով կմեկնի Անգլիայեն, ճամփան սակայն կհանդիպի Սիգելիա գյուղին, ուր իր քույրը հոն փանդարգված էր, ներքին խնդիրը ունեցած էր իր ամուսնին հետ, այդ դեղի թագավորին հետ, կամ իշխանին հետ, պանդարգված էր և ժարանք չեր ստանար, ինքը անշուշտ իր ուժով, իր նավադորմիղով և ամպոչ կարողությամբ գրծավ թուրս անել իր քույրը և ժարանքը վերահաստատեց, ճամպան շարունակեց, միացավ իրեն իր նշանածը Բերենգերի անունով իշխանուհին։ Եվ նավերը Երուսաղեմ չի ասաց, այսինքն Բաղեստինի ձովապ չէ ասաց, Փոթորիկի բռնվեցան և ստիպված շեղեցան դեպի Գիպրոս։ Գիպրոսի այդ ժամանակվա բյուզանդական ասենք իշխողը, Կոմնինոս անունով, Իսահակ Կոմնինոս, ծերպակալեց այս այցելուները, Աբաստանյալները և չուզեց հանցնել ետ, երևի հաշիվ ուներ միտքի մեջ, որ Թրամպիտ բանջի։ Բայց Ռիչարդ Ալյուզասիրդը ինչպես պիտի ցկերի նշանած այս վիճակի մեջ, հարցագեցավ, կրավեց ամբողջ Կիպրոսը և քանի որ ամուսնության ժամանակը մոտեցած էր, ծրագրված ամուսնության, ուրեմն նախընտրեց, որ ամուսնությունը Կիպրոսի մեջ լա, այս վայրի մեջ, ճիշտ այստեղը։ Իսկ Լևոն II մեր տակավորը այդ ժամանակ իշխան էր, հրավիրվեցավ և երկակնտրվեցավ, որպես շրջանի կարևորագույն անձնավորներից մեկը, որովհետև Լևոն II մեծ ներդրում ունեցած է խաչակիրներու ասենք ժամանակ և գրծած է բավական ժամանակ հերու պահել թե Իգոնիո թուրքմենները, թե Հալեբի և Դամասկոսի Այուբիդ դոհմի ասպատակողները, այս բոլորին գրծած է հերու պահել Կիլիկիայեն և նաև որպես արդյունք մյուս քրիստոնյա շրջաններն ալ օգտված են այդ հաղթանակներեն, որ Լևոն II-ը իրականացած է։
Եվ այս ձևով Լևոնը ներկա գալա այս պսակին այստեղ անգևերջ իր հարաբերությունները ավելի գզորանան արևմտյան այս իշխաններուն հետ, թակավորներուն հետ եւ գստանա տակ, գղրգվի իրեն տակ, որպես ինքը օգտագործի իր թակատրության, որ դեղի ունեցավ 1198-ին, այսինքն այստեղ վսագեն մոտավորապես 7 տարի վերջ։ Միջ այդ անշուշ Կիպրոսը անցած եղավ Լուզինյան անունով դոհմի մծերկը, Գի Լուզինյան անունով իշխանի մծերկը, որ Կիպրոսի տակավոր հրճակվեցավ, եւ Լևոնը, Լևոն II-ը, որ այս պսակի օրը անտիպած էր, ծանոթացած էր արդեն Լուզինյանին, անոր հետ հարաբերությունները կմշակե, զարգացնե, եւ հետագային Ռուպինյան դոհմը, երբ հետագային հետումյանները եկան, շարունակեցին հարաբերությունը Լուզինյան իշխաններուն հետ այստեղ, եւ խնամիական գաբեր ունեցան անշուշտ շատ թակավորներու հետ այստեղ, մինչեւ որ Վենեդիկցիները եկան եւ գրավեցին Կիպրոսը, միջած արդեն հայոց թակավորությունը Գիրգիո մեջ 1375 թվականին արդեն գործանած էր։ Ուրեմն այս պայմաններուն տակ դեղի ունեցան այս հարաբերությունները, հանդիպումները, այս պսակատությունը, որոնց եղավ, եւ հայոց ներկայությունը այս ձևով նշելի դարձավ այդ պսակին։ Եթե ասենք, որ պսակին դեղը, ճիշտ դեղը ստուկ չէ, այսինքն գսվիտ է հոսը, գսվիտ է Սուրբ Գևորգ մադուրի մեջ է, որտեւ ադգի մեկ տարի վերջ Գի Լուզինյանը, որ ինչպես ասենք Կիպրոսի իշխանությունը ստացնեց, աներ որը սկսավ այս պերտը գարուցել, նույն այնտեղ ուր պսակը եղեր էր։ Իսկ Գի Լուզինյանը այն անցերեն էր, որոնք ցերպակալված էին Սալահուդինի կողմէ 1187-ին, այդ ճակատագրական պատերազմին, հետին պատերազմին, որ դեղի ունեցավ Խաչագիներուն եւ Սալահուդինի միջեւ։ Բայց հետո անշուշ մեկ տարի ցերպակալվածը վնալ է վերջ, ազատվեցավ անշուշ համացանությամբ, բայց հետո դարձյալը սկսավ միանալ ասենք Խաչագիներուն եւ անգևերջ այստեղի դոհմը հիմնեց, որ ինչպես որ ասենք Կիպրոսի այն դոհմն է, որուն հետ մենք հայերս խնամիական շատ մեծ գաբեր ունեցել ենք, եւ նույնիսկ անոնց թակավորներեն մեկը կամ մյուսը միացուցած է դիդրոսները, Գիլիգիո եւ Կիպրոսի եւ այլ շրջաններու դիդրոսները միացուցած է։ Շնորհակալություն։